Վրաստանի իշխանությունների աջակցությամբ Ադրբեջանի հատուկ ծառայությունները 3 ձերբակալել են Իսլամական պետության կողմից հավաքագրված մի ադրբեջանցու, որը փորձել է Վրաստանի տարածքով Սիրիա հասնել։ Այդ մասին 3 վրացական մայեստրո հեռուստաընկերության եթերում հայտարարեց Վրաստանի պետական անվտանգության ծառայության պետի տեղակալ Լևան Իզորյան։ Ჩვენი ინფორმაციის მიწოდების საფუძველზე Մենք տեղեկություններ ենք փոխանցել մեր ադրբեջանցի գործընկերներին, որոնց հիման վրա 3 ադրբեջանի Բելոականի քաղաքում ձերբակալվել է այդ երկրի մի քաղաքացի, որը փորձում էր Ապորինի հատել Վրաստանի սահմանը Սիրիա հասնելու եւ իսլամիստ ահաբեկիչների ռազմական գործողություններին մասնակցելու համար։ Ադրբեջանական կողմը բավական արագ արձագանքեց մեր դիմումին, ասել է վրացի բարձրաստիճան Պաշտոնյանը, ընդգծելով, որ սա նմանօրինակ միակ դեպքը չէ։ Strategiul partnerebtan Եթե խոսանք բոլոր միջոցառումների մասին, որոնք ենթակա են հրապարակման, ապա կուզեի նշել, որ կանխվել է մի քանի տասնյակ մարդկանց մուտքը Վրաստան, այդ թվում աֆրիկյան ու արաբական երկրներից, որոնք փորձել են Վրաստանով անցնել Թուրքիա, ապա Սիրիա։ Սախմցիպո խելիսուփլեբի շեսաբամիսի օրգանոյების Ավելին, ըստ Լևան Իզորյայի, Վրաստանի պետական անվտանգության ծառայությունը այժմ ուսումնասիրում է համացանցի մի քանի կայքեր, որոնք աշխատում են վրացերենով եւ ակտիվորեն քարոզում Իսլամական պետության գաղափարները։ Մենք մինչև վերջերս ուսումնասիրում էինք, ովքեր են օգտատերերը, տեղեկություններ էինք հավաքում եւ հիմա ունենք հիմքեր որոշակի անձանց նկատմամբ քրեական հետապնդում սկսելու համար։ Առաջիկայում նաեւ կդիմենք դատարան համացանցի այդ էջերն արգելափակելու պահանջով, ասել է Վրաստանի պետական անվտանգության ծառայության բարձրաստիճան Պաշտոնյան, չհստակեցնելով, սակայն կայքերը ղեկավարվում են Վրաստանի տարածքից, թե արտերկրից։ Մենք անում ենք հնարավոր ամեն բան, որպեսզի Վրաստանը չդառնա տարանցի երկիր Իսլամական պետության աջակիցների համար, ընդգծել է բարձրաստիճան Պաշտոնյան։ Վրաստանի իշխանությունների անհանգստությունը ավելի քան հասկանալի է, եթե հաշվի առնենք, որ Իսլամական պետության առաջնորդներից Թարհան Պադիրաշվիլին, Օմար Չեչենը, ով համարվում է աշխարհի ամենավտանգավոր ահաբեկիչներից մեկը, ծնվել է հենց Վրաստանի Պանկիսիի կիրճում, տարիներ առաջ ծառայել Վրաստանի զինված ուժերում և մինչև այսօր ունակում է պահպանել կապերը այդ երկրում ապրող աջակիցների հետ։ Համենայն դեպս ամիսներ առաջ այս տարվա ամռանը հաղորդվեց, որ Վրաստանի ներքին գործերի նախարարությունը Պանկիսիի կիրճում իրականացրած հատուկ գործողությունների արդյունքում ձերբակալել է Թարհան Բատիրաշվիլի ազգականներից մեկին եւ ևս 4 հոգու՝ տեղի երիտասարդներին հավաքագրելու եւ Սիրիա ուղարկելու կասկածանքով։ Ռուսաստանի հետ սահմանակից կիրճը տասնամյակներ շարունակ դարձել է պատուհաս Վրաստանի համար։ Ռուս-չեչենական պատերազմի ընթացքում ըստ հաղորդումների հենց այստեղ էին թաքնվում հարյուրավոր չեչեն զինյալներ։ Տարիներ առաջ Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինն անգամ վերջնագիր ներկայացրեց Վրաստանի իշխանություններին. «Կամ դուք եք մաքրում կիրճի ահաբեկիչներից, կամ մենք ինքներս հարցը կլուծենք ձեր տարածքում առանց ձեր համաձայնության»։ Ու թեև այն ժամանակ նախագահ Շևարդնաձեն հրահանգեց լայնածավալ գործողություններ իրականացնել, սակայն այսօր էլ ծայրահեղականները ըստ հաղորդումների շարունակում Պանկիսիի կիրճում իրենց գաղափարները տարածել եւ աջակիցներ գտնել։ Իդեպ, անցած շաբաթավերջին Փարիզում իրականացված ահաբեկչություններից հետո, որոնց համար պատասխանատվություն է ստանձնել Իսլամական պետությունը, Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին որոշել է պետական անվտանգության խորհրդի արտահերտ նիստ հրավիրել, որը տեղի կունենա վաղը։